Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ։ Ինչպես տեսնում եք, ծիրանի ճիրեն պատրաստում եւ ուզում եմ տեսանյութով ձեր հետ quisvel։ Թեպետ դե իմ ալիքում արդեն ունեմ տեսանյութ ծիրանը ճիրը պատրաստելու եղանակ, բայց այստեղ ուզում եմ մի փոքր մի քանի նրբություն ներշտել, որpիսի դուք Ձեր ուշադրությունը չկենտրոնացնեք։ 5 կիլոգրամ ծիրան է, պետք է անպայման վերցնեմ 3 կիլոգրամ շաքարավազ, կամ 2 կիլոգրամ ծիրան ունեմ, պետք է վերցնեմ 1 կիլոգրամ շաքարավազ։ Ոչինչ պետք չի, սիրելնես, այդտիսի քաշերին ուշադրություն մի դարձրեք։ Պետք է ընդամենը օշարակը լինի պինդ, այսինքն 1 կիլոգրամ շաքարավազի համար վերցնում եք 1 բաժակ ջուր, 200 գրամանոց։ Իսկ ծիրանը Եթե խոշոր է, պետք է եփեք համեմատ փոքր ծիրանին մի 10 րոպե ավել, եթե փոքր են ծիրանները, ապա nerfs-ի շուտկա եփեմ, պետք է ուշադրություն դարձնեք, եփած ժամանակ հանեք ու փրեք։ Կարող եմ նշել նաև, որ կարող եք մեկ անգամով հենց ծիրանի քիրը եփել ու հանել փրել, կարող եք երկու անգամով անել, եթե ժամանակ ունեք։ Կորիզները հեռացնելու համար հատուկ գործիք։ Պետք չէ կարող եք մատիտով հանել, գրիչով հանել, ես սուշիի չոփիկով եմ հանել, փայտիկով եմ հանել եւ եփելու ընթացքումն է պետք է նայեք, մուրաբայի նման ծիրանը եփված լինի։ Եթե այդպես եփված եղավ, ուրեմն իմացեք, որ ծիրանը ឈիրը երբեք չի սևանա։ Այս տեսանյութում ես 1 կիլոգրամ շաքարավազով եփել եմ 7 կիլոգրամ ծիրան։ Պատկերացրեք, թե ինչքան շատ ճիրեմ ստանալու ընթամենը 1 կիլոգրամ շաքարավազով։ Այնպես որ կարևորը ճիշտ եփելն է, թե կտուկես-կեսով, կես-կես բաժիններով, բայց միևնույնն է, վերջում շատ գեղեցիկ ճիրեմ ստանալու։ Վերջնականապես արդյունքը կկիսվեմ համայնք բաժնում իմ ալիքի իսկ այստեղ հենց այսպես չորացնելով տեսանյութս կվերջացնեմ։ Սա փոքր հասած ծիրաններն են, որոնք արդեն պատրաստելու ընթացքից սկսեցի նկարելը։ Իրենց տեսքից էլ པարզ երևում է, որ Չեն սևանալու եւ գեղեցիկ փայլուն ճիրը ցածվածվելու ընդամենը ճափով մի քիչ փոքրանալու են։ Քանի որ անձրևոտ եղանակ է, դասավորում եմ ճիրը սարքելու սարքի մեջ։ Ինչքան թեթև, թե, ինչքան քիչ ամեն մի դարակում դասավորեք ճիրը, այդքան շուտ կչորանա, դա էլ կապունի։ Թե սարքի մեջ ինչպես եք դասավորում ճիրը։ Հիմա սա վերջում խոշոր հատիկներն են, որ ցուցադրեցի կորիզները հանելուց հետո եփեցի, որի կեղևը դուրս է եկել կվերցնեմ, որն էլ չի առանձնացել, հենց այդպես կղեղով կճորացնեմ։ Հատիկները շատ խոշոր են եւ ճրի դարակները, այդ սինիները իրար վրա չեն հակնում։ Թողնելու եմ, ընդտածում ճիրը եւ ճորանա եւ կամվի եւ փոքրանա դարակները իճնեն իրար վրա։ Ներքևի երկու շարքի ծիրանը ավելի շուտ կչորանա, որովհետև չափերով փոքր է, իսկ վերևինը հնարավոր է մի քիչ ավել։ Այսինքն փոքրերը կչորանան մոտավորապես 6-ից 7 ժամ, իսկ մեծերը մի քիչ ավել։ Դա դե պետք է տակնովերա անենք ներքևու վերև, որը պիսի հավասար չորանա։ Չորանալուց հետո կամ պահում եմ ցելոֆանե տոպրակներով սարսախացիկում կամ պլաստմասե ամանների մեջ եմ դնում եւ տանում եմ նկուղ այնտեղ թողնում եմ մնում եմ։ Սա ընդամենը 4 չոր ժամবা 4 ժածրած է արդեն համայրա 4-ը։